Հրատապլուր նոր աղետ Թուրքիայում ինչ է կատարվել դիտել տեսանյութը։ Կրկին ուժեղ երկրաշարժ է գրանցվել Թուրքիայում։ Slim.am-ը գրում է. Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի աղետների կառավարման վարչության տվյալներով ցնցումներ են գրանցվել 7.62 կիլոմետր խորության վրա Թուրքիայի հարավ-արևմուտքում։ Գավառի նահանգապետ եւ պաշտոնակատար Վանի քաղաքապետարանի ղեկավար Մեհմեդ Էմին Բիլմեզը հայտնել է, որ նախնական տվյալներով զոհեր եւ ավերածություններ չկան։ Թուրքիայի հարավ-արևելյան Վան նահանգի Տուշբա շրջանում 4.9 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Թուրքիայի աղետների կառավարման վարչության, ժանդարմեայի եւ արտակարգ իրավիճակների 112 ծառայությունները այս պահին իրականացնում են անհրաժեշտ աշխատանքներ, ասվում է հաղորդագրության մեջ։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև նոր պատերազմի վտանգ Մոսկվան պետք է ապահովի հայկական բանակի մարտունակությունը վերջինս կարող է հարվածներ հասցնել Բաքու-Թբիլիսի Ջեյհան նավթամուղին։ Factor News.online-ը գրում է. Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նոր պատերազմի վտանգ ինչ պետք է անի Մոսկվան վերնագրով հոդվածում գրում է, որ Մոսկվան ահռելի սխալ է գործել թույլ տալով Բաքվին Թուրքիայի ներքաշել հակամարտության մեջ եւ ռազմական լուծում փնտրել առանց Կրեմլի հետ հաշվի նստելու։ Այն ժամանակ գերակայել է Մոսկվայի ցանկությունը չկապել իր ձեռքերը հերթական պատերազմով։ Երևի այլ շահերել են եղել, քանի որ մեծ Կրեմլյան մեր պետական այրերի եսասիրական պրագմատիզմը ոչ մի դեպքում չպետք է մոռանալ։ Միայն հիշեցնենք, որ այն ժամանակ ռուսական լրատվամիջոցներն ակտիվորեն քարոզում էին այն միտքը, որ մենք սխալ դաշնակից ենք ընտրել Անդրկովկասում, որ մեզ պետք է համագործակցել հարուստ Ադրբեջանի հետ, իսկ խեղճ Հայաստանը միայն մեր ձեռքերն է կապում։ Այսպես թե այնպես այս պահին ունենք այն, ինչ ունենք, մասնավորապես Անդրկովկասում մեր դաշնակցի ռազմական պարտությունը Ադրբեջանի վրա ազդեցության փաստացի ամբողջական կորուստը Թուրքիայի առավելագույնս ամրապնդվելը տարածաշրջանում եւ Ադրբեջանի ձգտումն ավելի ու ավելի շատ զիջումներ կորզել Հայաստանից սպառնալով նրան ռազմական ագրեսիայով։ Ինչու է Ալիևն այդքան համարձակ դարձել, դա պարզապես գլխապտույտ է հաջողությունից, թե դրա հետևում ինչ որ մեծ լուրջ բան կա։ Նման վարկածի 3 տարբեր վարկած կա։ Առաջի վարկածով նա ինչ որ լռելի պայմանավորվածություն ունի Կրեմլի հետ եւ խաղում է իր խաղաքարտը։ Այս վարկածը շատ կասկածելի է թվում, բայց հավանաբար այդպես լինելը շատ բան կբացատրեր։ Երկրորդ վարկածն այն է, որ Ալիևը վստահ է, որ մոտ ապագայում Մոսկվան ժամանակ չի ունենա Անդրկովկասի համար, ինչը նշանակում է, որ անհրաժեշտ է առավելագույնս օգտագործել ներկայիս իրավիճակը, որը հնարավոր չի լինի հետագա տասնամյակներին, եւ սա արդեն շատ ավելի հավաստի է թվում։ Ամեն դեպքում բավականաչափ նշաններ կան Ռուսաստանի նկատմամբ ինչ որ խոշոր եւ ձգձգվող հակամարտության հրահրման։ Երրորդ վարկածն այն է, որ Ալիևը վստահ է, թե Թուրքիայի օգնությամբ կկարողանա հաղթել Հայաստանին, նույնիսկ եթե նրան օգնության հասնի Ռուսաստանը, իսկ դա Մոսկվայի համար թերևս ամենավտանգավոր իրավիճակն է, քանի որ այդ դեպքում դժվար թե հնարավոր լինի խուսափել կոնֆլիկտից։ Բաքվում հավանաբար գնահատվում են բոլոր գործոնները, եւ դա ոչ միայն ադրբեջանական բանակի որոշակի տեխնոլոգիական ու քանակական գերազանցությունն է հայերի նկատմամբ։ Կարևոր է նաեւ այն, որ Հայաստանում մշտական հիմունքներով տեղակայված ռուսական ստորաբաժանումները կայտնվեն ծանր իրավիճակում նյութատեխնիկական ապահովման դժվարությունների պատճառով, եթե Անկարան բացահայտորեն բռնի Բաքվի կողմը։ Կրեմլն այս դեպքում կկանգնի Վրաստանով Հայաստան զորքերի շտաբ տեղափոխման հարցը ինչ որ կերպ լուծելու խնդրի առաջ, ինչը հաշվի առնելով Մոսկվայի եւ Թբիլիսի հարաբերությունների ներկա մակարդակը գրեթե անհնար է թվում։ Ճիշտ է, կլինի իրանական երկաթուղին, բայց այն ավելի երկար է, ավելի բարդ, որ ամենակարևորն այն կարող է կատարվել ադրբեջանցիների եւ թուրքերի հաջող գործողություններով հենց Հայաստանի Սյունիքի մարզում։ Այսինքն Ադրբեջանը Զանգեզուրի միջանցքը ճեղքելով ոչ միայն լուծում է իր լոգոստիկ խնդիրներն, այլ նաեւ ամբողջությամբ կտրում է իր հիմնական թշնամու Ռուսաստանից։ Ինչ կարող է անել Մոսկվան հակամարտության սրումը կանխելու կամ ինչ որ կերպ դադարեցնելու համար, եթե այն բռնկվի։ Նախ պետք է հիշել, որ Հայաստանը ՀԱՊԿ անդամ է եւ եթե Ռուսաստանը չկարողանա ապացուցել այդ դաշինքի արդյունավետությունը, նրա անդամների մեծ մասի մոտ հնարավոր կասկածներ կառաջանա։ Արժե արդյոք մնալ այդ կառույցում։ Իսկ դա արդեն իսկ խաթարում է անվտանգության ողջ համակարգը Ռուսաստանի ամբողջ շրջագծով։ Ուստի պետք է փաստել, Մոսկվան չի կարող թույլ տալ Հայաստանի հերթական ռազմական պարտությունն արդեն սեփական տարածքում։ Դա նշանակում է, որ պետք է որոշ տարբերակներ փնտրել Իլհամ Ալիևի ռազմական նկրտումներին հակազդելու համար։ Առաջին հայացքից ամեն ինչ միանգամայն ակնհայտ է, պետք է առավելագույնի հասցնել ռուսական զորքերի առկա խմբավորումն Հայաստանում, անհրաժեշտ անել ամեն ինչ, որպեսզի այն կարողանա ռազմական գործողություններ իրականացնել լիարժեք շրջապատման պայմաններում բավական երկար ժամանակ։ Բայց այստեղ հարցն այն է, թե արդյոք Հայաստանում տեղակայված ռուսական ավիացիան կկարողանա երկար ու արդյունավետ դիմակայել թուրքական ավիացիային, քանի որ եթե ոչ, ապա բոլոր ջանքերը կփոշիանան եւ Ադրբեջանը եւս մեկ հաղթանակ կտոնի։ Ճիշտ է, կա հակազդման մեկ այլ սցենար։ Մոսկվան պետք է
ապահովի հայկական բանակի մարտունակությունը եւ վերջինս կարող է հարվածներ հասցնել Ադրբեջանի որոշ կարևոր ենթակառուցվածքային օբյեկտներին, մասնավորապես Բաքու, Թբիլիսի, Ջեյհան ավտոմուղին։ Ղարաբաղյան ուղղությամբ հնարավոր կլինի մտածել փոքր հակահարձակման մասին, իսկ դա չափազանց ցավալի կլինի ինչպես ողջ Ադրբեջանի, այնպես էլ անձամբ Ալիևի համար, որը շատ ջանքեր է ներդրել Ադրբեջանի փրկչի կերպարով ներկայանալու համար։ Ղարաբաղում ցանկացած պարտություն նրա համար հիմա ուղղակի անընդունելի է, բայց Բաքուն անգամ իր ողջ ներուժով դժվար թե կարողանա ապահովել իր բանակի անհրաժեշտ որակական եւ քանակական գերազանցությունը Հայաստանի հետ ողջ սահմանին։ Բացի այդ, Մոսկվան կարող է փորձել խաղարկել Իրանի խաղաքարտը։ Իսրայելի հետ Բաքվի սիրախաղից ու Թուրքիայի լուրջ զորացումից Թեհրանը ծայրաստիճան դժգոհ է։ Դժվար է ասել, արդյոք նա ռիսկի կդիմի միայնակ դիմակայել Ադրբեջանին ու Թուրքիային, բայց եթե լինի Ռուսաստանի ռազմական աջակցությունն, ապա հնարավոր է։ Իսկ դա արդեն շատ լուրջ սպառնալիք է Բաքվի համար։ Այսպես թե այնպես պետք է խոստովանել, որ Ղարաբաղի հարցի ռազմական լուծումը ոչ թե հանդարտեցրել է իրավիճակը տարածաշրջանում, այլ ավելի է բարդացրել այն, թե ինչպես Մոսկվան կկարողանա հանգուցալուծել այն եւ արդյոք ընդհանրապես կկարողանա դեռ բաց հարց է։ Սակայն պարզ է, որ գալիք ձմեռը եւ գարունը կարող է շատ զվարճալի լինել Մոսկվայի համար, ընդ որում հիմնական աշխարհաքաղաքական խաղացողները դեռ չեն էլ մտել գոտեմարտի մեջ։ Թուրք լրագրող Ադրբեջան պետություն ազգ գոյություն չունի։ Դա ցեղերի հավաքածու է։ Թուրքիայում դա շատ լավ գիտեն։ Yerevan Times.com-ը գրում է. Թուրք լրագրող Լևենտ Գյուլթեքինը թուրքական Halk հեռուստաընկերության երկու հայացք, երկու մեկնաբանություն հաղորդման եթերում հայտնել է, որ Ադրբեջան պետություն ազգ գոյություն չունի։ Գյուլթեքինը վիճարկելով Ադրբեջանի պետություն լինելու հանգամանքը ռետորական հարց է բարձրացրել, արդյոք Ադրբեջանը պետություն է թե ոչ։ Ադրբեջանն իսկապես պետություն է, ոչ, դա ցեղ է։ Չկա ընտրություն, չկա ժողովրդավարություն, չկա օրենքի գերակայություն, կա ավտորիտար իշխանություն։ Մինչ օրս նրանք չեն կարող կառավարել նման իշխանություն։ 2008 թվականին մեզ վրա ճնշում գործադրելու համար թանկացրեցին Թուրքիա արտահանվող գազի գինը։ Ուզում եմ ասել, որ նման երկրները չունեն մշտական բարեկամներ, ունեն միայն մշտական շահեր։ Ադրբեջանն ունի ավտորիտար ղեկավարություն, որը պարզապես լողում է փողի վրա։ Նրանք դեռ չեն ստեղծել մարդկային պետություն։ Այս խոսքերը մեծ աղմուկ են բարձրացրել Թուրքիայում եւ Ադրբեջանում։ Ես անչափ հպարտ եմ, որ Ադրբեջանին ռազմական օգնությունից զրկելու մասին փոփոխության աջակիցներից եմ, բացատրեմ ինչու։ Ջուդիչու Armpas 24 գրում է. Միացյալ Նահանգների Հանրապետական կոնգրեսական Ջուդիչուն անդրադարձ է կատարել Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի վերջին զինված հարձակումներին ու խիստ քննադատել հակահայկական ագրեսիան։ 2020 թվականին պատերազմ հրահրելուց հետո չնայած կրակի դադարեցման մասին պայմանավորվածությանը, Բաքուն նորից շարունակում է ագրեսիվ եւ բռնի գործողություն Հայաստանի դեմ։ Վերջին հարձակման արդյունքում 3 հայ զինվորների սպանությունը Ադրբեջանի ագրեսիայի հերթական դրսևորումն է։ Հետևաբար Միացյալ Նահանգները պիտի դադարեցնի Ադրբեջանի զինված ուժերին օգնությունը, ինչն էլ Բաքվին նման բռնություններ իրականացնելու շանս է տալիս։ Ես հպարտ եմ, որ Ֆրենկ Փալոունի Բաքվին ռազմական օգնությունից զրկելու մասին փոփոխության աջակիցներից մեկն է։ Այս փոփոխության քննարկման ընթացքում մենք հնարավորություն կունենանք ճիշտ ճանապարհով գնալու, վերջ դնելով այս օգնությանն ու Ադրբեջանի վրա ճնշում գործադրելով, որ վերջինս դադարեցնի բռնությունները, ասել է Ջուդիչուն։ ԱՄՆ-ի կոնգրեսականը իր գործընկերներին հորդորել է աջակցել շատ կարևոր փոփոխությանը, ինչի շնորհիվ խաղաղություն կհաստատվի, ինչպես նաև կյանքեր կփրկվեն։